Ինչ պետք է փախնենք, ինչքան հնարավոր է հեռու։ Ու ինչքան հնարավոր է շուտ։ Ես էլ եմ այդ մտքին հանգում արդեն կամաց-կամաց։ Ոնց տենց ուղակի թողնենք գնանք։ Հա, տենց ուղակի թողեք գնանք։ Ու հուսով եմ, որ չես մոռացել, թե ինչեր եմ ստանալու ես քեզանից։ Եթե իմ ասածները ճիշտ տանեք, ես էլ քեզ չեմ ներազնի։ Որ սենյակից դուրս եկար, ուր էիր գնաց, ինչ ես արում։ Ոչ, չեմ գա, չեմ։ Այ չես ուզում տեսնես ինչ ա եղել։ Չէ։ Իոր մտնելու են, բոլորի սպանեն, բրդեն թափեն։ Երի քայլի։ Տեսնես ո՞վ է։